Իմանուն է ժողովուրդ ով չճանաչում, այսինքն ես այսօր հրավերով այսօր այստեղ եմ, որ ասեմ, որ սեպտեմբերի 27-ին 2020 թվականի հենց այս ժամին ես գտնվում էի Հադրութում։ Ես գիտակցում էի, որ իմ երկիրը իմ կարիքը ունի։ Ես գիտակցում էի, որ ես գնում եմ թեժ կռվի և պատրաստ էի կյանքս տալու։ Եվ ես գիտակցում էի և հասկանում էի, որ ես կարող եմ, ունակ եմ կյանքս տալ հանուն հայրենիքի։ Եվ ես չէի մտածում, ճիշտ ասեմ ձեզ, որ հաղթանակը չի լինելու։ Ես չէի մտածում, թե ում հրամանատարության տակ է հայը գնում պատերազմի։ Ես չէի մտածում, թե ինչ դաշնակիցներով մենք կարող ենք գնալ պատերազմի։ Ես չէի մտածում, թե մարտի դաշտում իմ կողքի զինվորը ինչ քաղաքական կեցվածք ունի, ինչ մտածելակերպ ունի, ինչ կրթություն ունի։ Նա հայ էր, եկել էր հայրենիք պաշտպանելու։ Եվ եթե չլիներ այն դավաճանությունը, որը տեղի ունեցավ 20 թվականին, ես համոզված եմ, հայ ազգը հաղթող ազգ է։ Եվ այս պարագայում, երբ որ մարդիկ անցնում են, դա նրանից չի, որ իրենք վատն են, այդ նրանից է, որ մենք կազմակերպված չենք։ Եվ մեր բոլոր թերությունները դրանից են, որ մենք կազմակերպված չենք։ Պատերազմը ցույց տվեց, մենք կազմակերպված չենք և պարտություն ունեցանք։ Մենք չենք ճանաչում, մենք գիտենք մեկ թշնամին ով է, բայց չենք հասկանում, թե ստորգետնյա թշնամին ովքեր են։ Մենք գիտենք մեր ներքին թշնամին ով է, բայց չենք գիտակցում, թե ստորջրյակ թշնամիներ մենք ունենք, թե չէ, որոնք այս պատերազմում և այն պատերազմում և բոլոր պատերազմներում մեզ խանգարելու են հաղթել։ Բայց ուզում եմ կոչ անել, այսօր Սև Սպիտակի մասին խոսվեց և Գևորգը մենք զրուցում ենք միասին, որ մեր դժբախտությունն է, որ մեզ այդպես պառակտել է, և մեր պարտությունն է, որ մեզ այդպես պառակտել է։ Ուստի եթե մենք ուզում ենք հաղթենք, մենք պիտի վեր լինենք Սև Սպիտակից, մենք պետք է իրար դեմքի նայենք ու ասենք, դու հայ ես, ես հայ եմ, դու ուզում ես, քո երկիրը լավ ապրի, ես ուզում եմ, որ իմ երկիրը լավ ապրի, դու ուզում ես, որ Արցախը լինի հայկական, ես էլ եմ ուզում, որ Արցախը լինի հայկական, ու այդ պարագայում միայն Արցախը կլինի հայկական, միայն և միայն։ Ուստի կոչն է այն մարդկանց, ովքեր կարող են միկրոֆոն վերցնել, ովքեր կարող են ասելիք ասել, ասեն միայն միաբանության մասին, միայն միաբանության մասին, միայն նպատակների, որոնք կտանեն մեզ դեպի հաղթանակ։ Սեպտեմբերի 27-ն է, թույլ տվեք ասել փառք բոլոր նրանց, ովքեր կյանք տվեցին մեր երկրի համար, և փառք բոլոր հայերին, ովքեր պատրաստ են նոր հաղթանակ բերել մեր ազգին։ Այսքանը։ Գևորգը ասեց իրականում ծապ տալ պետ չի, բայց եկեք փառք ասենք մեր նահատակներին և ծապ տանք։ Ես խնդրում եմ ձեզ, եկեք հիշատակով այսպես ծափա արենք այն հերոսներին, որոնք պատրաստ են կյանքը տալ անուն հայրենիքի։ Այլ բանի համար ծափում։